Ես գիտեմ, թե ինչով է այս կենտրոնը զբաղվել, երբ նախարար էի, մենք եղանք կենտրոնում և մանրամասը ծանոթացանք կենտրոնի աշխատանքներին և համոզվեցինք, որ սա այն նավագույն օրինակներից է մեր կյանքում, որ իրականում արժի հետագայում այս աշխատանքները շարունակել, համատեղ ես նկատի ունեմ ՄԱԿ-ի և Հայաստանի կառավարության, որովհետև այն մարդիկ, ովքեր այս կենտրոնում աշխատում են, իրոք իրենց աշխատանքի փորձից ելնելով կամ իրենց փիլիսոփայությունից ելնելով խնդիր են դրել մեզ քաղաքացիներիս կամ պետությանը նորարարական մոտեցումներին ավելի մոտեցնել, որտեղ մեր առօրյայում մենք շատ դեպքերում զբաղված լինելով մեր աշխատանքով մոռանում ենք նաև կամ ընդհանրապես ուշադրություն չենք դարձնում կամ տեղյակ չենք լինում, որ իրականում կյանքը արագ փոխվում է, այդ կյանքը արագ փոխվելու հետ մեկտեղ նորարարական մոտեցումների ներդրումը և դրանց կարիքը շատ ավելի են դառնում։ Եվ այն ուսումնասիրությունները, որ կատարել է կենտրոնը 5 տարիների ընթացքում, եթե չեմ սխալվում, 13 բնագավառ, 20 ուսումնասիրություն, և այդ ամենի ուսումնասիրությունը կարիք ունի մանրամասն ծանոթանալու, ես մի քանիսին ուղղակի տեղյակ եմ, և կարող եմ ասել, որ մեր առօրյա կյանքում դրանք շատ կարիք ունեն և կիրառելի են։ Մի կարևոր հանգամանքի վրա եմ ուզում ուշադրություն դարձնել, որը մեր աշխատանքի ամենամեծ թերությունն է, դա վերաբերում է և գիտությանը, և պրակտիկային, որ շատ դեպքերում մենք որոշումներ ենք ընդունում և չիմանալով կամ չուսումնասիրելով տվյալ բնագավառի խնդիրները, նույնիսկ չուսումնասիրելով կամ չծանոթանալով վիճակագրական փաստերի հետ։ Եվ սա ամենամեծ վտանգն է, որ մեր որոշումների որակի առումով խնդիր է առաջացնում։ Այսինքն խնդրին չծանոթանալով, խնդրի մեջ չմտնելով, մանրամասներին չծանոթանալով մենք որոշումներ ենք ընդունում։ Եվ արդյունքում այդ որոշումները կյանքում իրականություն չեն դառնում։ Նույնիսկ մեր ցանկությունները, եթե շատ էլ լինեն, դրանք իրականություն չեն դառնա, որովհետև երբ որ ուսումնասիրություն ենք կատարում, սոցիոլոգիական կամ վիճակագրական, պարզվում է, որ շատ դեպքերում այդ որոշումը պարզապես հասարակությանը չի հետաքրքրում կամ տվյալ դեպքում այդ որոշումը կիրառելի չէ։ Եվ ինձ համար շատ գրավիչ է հատկապես կենտրոնի այն ոճը, երբ որ իրենք ուսումնասիրում են մեր քաղաքացիների վարկագիծը, ինչպիսի վարկագծի մեջ ինչպիսի փոփոխություններ է առաջանում, երբ որ նորարարական մոտեցումները ցուցաբերում։ Եվ այդ ամենը կատարվում է ոչ միայն վերացական ուղղակի տեսական դատողությունների հիման վրա, այլ կոնկրետ ուսումնասիրությունների հիման վրա է դա կատարվում։ Եվ սա շատ կարևոր է և շատ ուսուցանելի է, և ես երազում եմ, որ մենք կառավարման համակարգում, նաև գիտության մեջ, որովհետև շատ դեպքերում գիտական աշխատանքներ է կարդում, պարզապես տեսական դատողություններ են, իսկ այդ տեսական դատողությունները կարիք ունեն հիմնավորման։ Եվ գիտական աշխատանքի արդյունքը ավելի հենց հիմնականում կայանում է դրանով, որ ինքը պրակտիկայում ճիշտ է դրա կիրառականությունը։ Կենտրոնը այդպիսի աշխատանք է կատարում և առիթը օգտագործելով ուզում եմ կենտրոնին, կենտրոնի ղեկավարին և կենտրոնի աշխատակիցներին ուզում եմ շնորհավորել ձեզ իհարկե 5 տարվա կապակցությամբ, ցանկանում եմ ձեզ հաջողություններ, նոր ձեռքբերումներ, համոզված եմ կամ հույս ունեմ ավելի ճիշտ, որ կշարունակեք նույն ոճով, նույն ոգևորությամբ ձեր աշխատանքները, համոզված եմ նաև կամ հույս ունեմ, որ միավորված ազգերի կազմակերպությունը շարունակա այդ համագործակցությունը և այդ համագործակցության արդյունքում նոր գաղափարներ կամ ծրագրեր երևի կհայտնվեն, որոնք մեզ կօգնեն հատկապես վայնացման աշխատանքներին ձեր մոտեցումները, որովհետև ես նաև անձամբ գիտեմ, թե դուք որտեղ եք եղել 18 թվականի փաստորեն այդ թվայնացման գաղափարախոսության ակունքներում եք եղել, և այսօր շատ կարևոր է հենց ձեր մոտեցումները պետական մակարդակով պետության թվայնացման աշխատանքներում, և հույս ունեմ, որ այդտեղ առանձնահատուկ ուշադրություն կդարձնեք, իմ խնդրանքը նաև, որ չմոռանաք և նախարարության այդ համագործակցությունը, նաև այդ բնագավառը, որովհետև ի վերջո մեր զարգացման ապագան թվայնացման մեջ է։ Առանց դրա մենք նոր հաջողություններ չենք կարող արձանագրել, դա կարծում եմ բոլորս էլ հասկանում և գնահատում ենք։ Շնորհավորում եմ ձեզ, հաջողություններ եմ մաղթում անձնական կյանքում, նաև ձեր աշխատանքում, համոզված եմ, որ բոլորը միասին, ես նկատի ունեմ միավորված ազգերի կազմակերպություն, Հայաստանի Հանրապետություն, ինչպես նաև դուք, հաջորդ տարիների մեզ իսկապես կուրախացնեք ձեր նոր հաջողություններով, և մենք էլ կհպարտանանք կամ հերթական գովեստի խոսքերը կասենք, որ տեսեք այս բնագավառում այսպիսի հաջողություններ ունենք, եկեք այդ ամենին չկիրառենք։ Շնորհակալություն։